Նոյեմբերի 14-ը շաքարային դիաբետի դեմ պայքարի միջազգային օրն է, խորհուրդը շաքարային դիաբետ ունեցողների գիտելիքների մակարդակի բարձրացումն է։ Գյումրու մոր և Մանկան ավստրիական հիվանդանոցում այսօր մասնագետները հանդիպել են շաքարային դիաբետ ունեցող անձանց հետ։ Խորհուրդն էր տվել նրանց 2007 թվականից այս հիվանդության խորհրդանիշը կապույտ օղակն է, որը նշանակում է կյանք և առողջություն։ Հայաստանը 2011-ին շաքարախտի միջազգային ֆեդերացիայի անդամ է դարձել։ Դիաբետի դեմ պայքարի միջազգային օրը պատահական ընտրված չէ։ Այդ օրը ինսուլինի հայտնաբերման հեղինակ, կանադացի ազգային հերոս հրճակված տաղանդավոր բժիշկ գիտնական Ֆրեդերիկ Բանտինգի ծննդյան օրն է։ Առողջապահության համաշխարհային կազմակերպության տվյալներով աշխարհում դիաբետիկների թիվը շուրջ 250 միլիոն է։ Պետք չի ընկճվել, մենք ձեր կողքին ենք, իրոք ամբողջ աշխարհն է ներգրավված այս պրոցեսի մեջ, տարեց տարի էլ ավելի է խորանում այդ պայքարը, և չգիտեք ինչի տարեց տարի իհարկե անբացատրելի կերպով աճում է այս հիվանդության ստատիստիկ տվյալները, հատկապես 0-5 տարեկան հասակում հիվանդության տոկոսը խստաբույնս բարձրանում է տարեց տարի։ Իհարկե պատճառները մեզ բոլորիս հայտնի է, բայց կա մի անբացատրելի բան, որ իրոք դեռ դիարժեքորեն բացահայտված չէ, թե ինչի հետ է կապված, որ շաքարային դիաբետը այսպես տարեց տարի, թեպետ և պայքարը կա, պայքարի արդյունքում մենք հասել ենք շատ մեծ նվաճումների, բայց ինքը կարծես ինքն էլ ուզում է մեզ հետ պայքարի առաջ վազի, բայց մենք էլ հավատացած եղել այնպես կանենք, որ ինքը մեզանից առաջ չանցնի, մենք միշտ մենք լինենք արջևում և իրեն անպայման հաղթենք։ Դա այսօր ապրելակերպ է և դա բոլորովին մտավոր ունակությունների վրա չի ազդում, բժշկուհին չի ստացել, որ ձեր երեխաները կարող են նորմալ սովորել, նորմալ ապագա ունենալ, բժիշկներ դառնալ, տարբեր մասնագետներ, մանկավարժներ, հոգեբաններ դառնան և իրենց կյանքի ուղին, նրանք այնքան կապրեն, ինչքան որ պետք է ապրեն, եթե շաքարային դիաբետ չունենան։